Բարի երեկո, եթերում Ուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Գովազդային կարճ և թանկ վարկյաններից հետո մենք կզրուցենք Արցախի Հանրապետության նախկին վարչապետ Անուշավան Դանելյանի հետ։ Այսպես, սիրելի հեռուստատեսողներ, մեր հյուրը Արցախի Հանրապետության նախկին վարչապետ Անուշավան Դանելյանն է, բարեկո պարոն Դանելյան, շնորհակալություն հավելելու համար։ Պարոն Դանելյան, այն ինչ եղավ գեներալ Մանվելի հետ, մարդկանց շոկի մեջ է գցել, հա։ Մարդիկ պարզ հարց են տալի, ինչպես էր սա հնարավոր։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Բարի երեկո, գիտես Պետրոս, իմ կարծիքով հիմա այս քանի օրը այնքան շատ ենք խոսել այդ մասին, ալավելևս երբ դետալներով ենք խոսում, իմ գրձիքով դա ավելի շատ նման է, երբ վերքի վրա աղ են լցնում, չէ։ Իսկապես ժողովրդի համար դա, այսպես ասած, շոկային էր, բայց ես երևի թե ավելի ճիշտ կլինի, կարծում եմ, խոսենք դրա համակարգային այդ երևույթների մասին։ Իմ կարծիքով… Այդ վրացում եք համակարգային, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է այդ տիպի երևույթներ, որոնք իրենց կարողացել են դրսևորել իշխանության օրոք։ Ես չեմ կարծում դա այնպիսի թաքուն բաներ, որ կարելի էր թաքցնել այնպես, որ այդ մասին չիմանային իրապահ մարմինները, իշխանությունները, ժողովուրդը, սկնդա այդ ամենը կատարվել է մեր աչքի առջև, Պետրոս, և ես կարծում եմ, որ այդ շոկային թերապիան դեռ կրկնվելու է, ես չեմ կարծում, որ դա առաջինը և վերջինն է, և դա ինչ-որ մի անսպասելի բան էր, դա իմ կարծիքն է։ Երբ որ ասում եք համակարգային է եղել, այսինքն վերևից արտոնված կոռուպցիոն համակարգ է եղել մեր երկրում։ Կարելի ասել արտոնված, կարելի ասել եղել է ամենաթողության, այսպես ասած, միջավայր։ Հիմա արտոնություն ինչ նկատի ունենք, ասենք, դա չի նշանակում, որ արտոնագիր գրենք։ Սա քեզ կարելի է, սա քեզ, դու ինչ ուզում ես արա։ Այ, երբ որ մենք խոսում ենք մոնոպոլյաների մասին, կարելի ասել արտոնված մոնոպոլյաներ, երբ որ մենք խոսում ենք ամենաթողության մասին, իմ կարծիքով ավելի ճիշտ կլիներ ասել աչք փակելու, որ աչք են փակել, իբր թե չեն տեսել, բայց գիտեին, որ այդ երևույթները կան։ Պարոն Դանելյան, այսինքն սա համատարած բնույթ է, թե մենք մի հատ, այսպես, աննախադեպ բան կթանք և հիմա շոկի մեջ ենք։ Գիտեք, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ, սա համատարած բնույթ է։ Պետրոս ջան, եթե դուք ասում եք համակարգային, ես տենց եմ հասկանում։ Այո, ես հենց դա նկատի ունեմ, և կարծում եմ, որ ժողովրդի համար նորություն չի լինի, եթե ես ասեմ, որ մենք ամեն մի մարզում, Երևանի ամեն մի, այսպես ասած, թաղում, մենք ունենք այդ կարգի մի քիչ շատ, մի քիչ քիչ, ֆեոդալներ, կամ չգիտեմ ինչպես են հիմա կոչում դրանց, իշխանություններին օգնում էին, ասենք, ընտրություններ անել, հարստահարում էին ժողովրդին, և պետությունը աչքեր փակում այդ երևույթների հանդեպ։ Ես կարծում եմ, բոլորս դրա մասին գիտենք, և նույնիսկ ազգանուններով, և դա չեմ կարծում, որ ինչ-որ նորություն է մեզ համար։ Պարոն Դանելյան, այդ ոնց որ դուք եք ասում, բոլորս գիտենք, բայց մենք չենք կարծում, որ կարելի է զինվորի ապրիլյան պատերազմի համար նախատեսված օգնությունը տանել։ Որովհետև դա նորմալ մարդու գիտակցության մեջ չի տեղավորվում, բայց մնացած բաները, որ ալկա են ընդհանրապես մեր հասարակության մեջ, ես չեմ կարծում, որ եթե, ասենք, Մանուել Գրիգորյան դրանից հանած այդ զինորի մթերքի և այլն և այլն, մնացածը նրանցից պակաս են։ Երևի մի փոքր տարբերությամբ նույն բաները կարող են կրկնել շատ տեղերում։ Շատ տեղերում, այո, և ես համոզված եմ, եթե իշխանությունները այս կամքը դրսևորեն հետայսու, սա վերջին դեպքը չի լինելու, սա առաջինն է, բայց վերջինը չի։ Այսինքն իրականում նոր է, սա ոչ թե վերջն է, այլ սկիզբն է։ Կարծում եմ սկիզբն է, այո։ Դա ինչ են աշխատել, ես մարդիկ միամիս են աշխատել, թողենք աշխատեն։ Պարոն Դանելյան, երբ որ մենք խոսում ենք Մանուել Գրիգորյանի մասին,
Սա նրա անձնական պատասխանատվությունն է, այ ահա հանցագործը տեսեք գողացել է եւ այն, թե սա ունի նաեւ քաղաքական պատասխանատու, որովհետեւ հանրապետականները ասում են մենք հենց զարմացած, այս ինչ հայտարարություն է։ Զարմանալը նույնպես ասենք պատասխանատվությունից չի հանում, իշխող կուսակցությունից, որովհետեւ դա եղել է այդ իշխանության, այդ իշխող կուսակցության օրոք։ Եվ կարելի է զարմանալ, բայց դա չի նշանակում, որ պատասխանատվությունը պետք է հանենք իրենցից։ Միանշանակ իրենք պատասխանատու են, և այդ պատասխանատվությունը իմ կարծիքով կկայանա հաջորդ ընտրությունների ժամանակ։ Ժողովուրդը պետք է վերաբերմունք ցույց տա, իհարկե, միանշանակ։ Այդ ձեր նկարագրած համակարգի որպես շարունակություն կարելի է դիտարկել նաև այն փողոցային բանդաներին, որոնք մենք տեսանք, այսօր մի տեսակ մոռացել ենք այս իրադարձությունների շողքի ներքո։ Եթե, չգիտեմ, դուք կարդացել եք, թե չէ, ես վերջերս մի գրառում էի արել իմ Facebook-յան էջում, որ վախենում եմ եւ մտահոգված եմ, որ նրանք կան այսօր, մի քանի օրից հետո այդ մարդկանց բաց կթողնեն եւ կմոլանան նրանց մասին։ Այսօր մենք իմ գործիքով հասել ենք դրան, ես չեմ տեսնում, որ այդ բանդաների, այդ հրոսական խմբերի մասին ինչ-որ նոր տեղեկություններ լինի, ընդհակառակը մենք տեսանք, որ մի քանի հոգու բռնեցին, հետո բարձրացին։ Այստեղ պետք է, Պետրոս, պետք է կանք դրսևորվի իշխանություններից կողմից, շատ կարծր կերպով պետք է այդ հարցերի մոտենալ, որովհետև եթե մենք դա չկարողանանք մաքրել, դժվար է լինելու, մենք իշխանությունները սկսել են ժողովրդի հետ միասին ավգյան ախորների մաքրումը։ Շատ դժվար է լինել դա անել, բայց պետք է անել, պետք է դրսևորել կանք։ Ես հավատում եմ, որ այդ կամքը կլինի։ Այդ տրամաբանությամբ, պարոն Դանիլյան, մինչև ուր պետք է հասնեն իշխանությունները, որովհետև այս համակարգը 20 տարի է աշխատում եւ արմատներով այնքան խորն է, որ եթե հնարավոր է գնալ մինչև վերջ եմ մաքրել այդ ախորները։ Ես մի գրառում էլ էի արել, օրինակ դատավորների մասին։ Մենք բոլորս տեղեկացված ենք, թե որ ամենակալանպացված մեր համակարգերից մեկը մեր պետության մեջ դա իրավապահ մարմինները եւ դատական համակարգ։ Ես առաջարկեցի, գուցե եւ շատ կտրուկ է դա, բայց առաջարկեցի, որ նոր օրենքով բոլոր դատավորներին ազատել աշխատանքից եւ սկսել նորը վերջ։ Ինչ որ այդ Սահակաշվիլին մեծ իմաստ։ Համարյա թե, այո, գրեթե այդպես, որովհետեւ այսպես մանր քայլերով մենք եւ երկար ժամանակ կորցնենք եւ հնարավորություն կտանք այդ ուժերին ռևանշի եւ այլն եւ այլն։ Դու կարծում ես ռևանշի ռեալ ցանկություն եւ հնարավորություն կա։ Ցանկություն միանշանակ համոզված եմ, որ կա։ Կա։ Հնարավորություն չի ասի, բայց դա օրակարգում կա ռևանշ, օրակարգում։ Այսինքն հին ուժերի ռևանշ, կա այդպիսի օրակարգ ես արդեն։ Չի ասի, որ չի ասի, որ օրակարգում կա, բայց կարծում եմ, որ երազանք այդ մասին կա։ Եվ դա բնական է։ Բնական է։ Այսքանից հետո ինչ որ եղել է, դա բնական է։ Կուսակցությունները, Պետրոս, դրա համար են ստեղծում օրգան իշխանության։ Եթե նրանք չեն լուծարել իրենց կուսակցությունը, ուրեմն վաղը պետք է պայքարեն գան իշխանության, չէ՞։ Գուցե դա պահել են ինքնապաշտպանության համար։ Չեմ կարծում, որովհետև օրինակ վարչապետը հայտարարեց, որ մենք չենք գնալու վենդետայի, հա, ինքնապաշտպանության ինչ կարիք կա այդ դեպքում։ Իսկ նա, որ խախտել օրենքը, նա պետք է պատասխան տա օրենքի, այսպես թե այնպես։ Պարոն Դանիլյան, դուք են քիչ պաշտոնյաններից եք, ես հիշում եմ, ով իր ժամանակը ավարտեց, դուրս եկավ եւ այսպես կորավ ասպարեզից, հա, Հայաստանի պաշտոնյաների 99%-ը կարճած է մնում այդ անցյալից եւ ամեն ինչի գնում է, որ հետ գա այդ պաշտոնին։ Կարող եք բացատրեք ինչի համար։ Այ ինչ այդ պաշտոնը անում մարդուն, որ ինքը ապրում է մենակ դրանով։ Այ հանրապետակը գնաց, ուզում է ամեն գնով հետ գա, այլ պլաններ է մշակում, երազում է, չգիտեմ։ Այս մեկին հանեցին, նա միայն մտածում է այդ մասին։ Ինչի՞ց է դա։ Յուդես Պետրոս, իմ կարծիքով այն իշխանավորները, որոնք որ կարճած են իրենց աթոռներից, ես երկու այստեղ պատճառ եմ տեսնում։ Մեկը
ասենք ահավոր փառասիրություն, որ ես ուզում եմ, որ միշտ ունեմ, ասենք պաշտոնի իշխեմ, եւ երկրորդը, որ ավելի շատ տարածված է մեր մոտ, դա իշխանությունը որպես բիզնես դիտարկելն է, իշխանությանը հաշվին հարստանալը։ Այնինչ որ մենք տեսնում ենք հիմա, ինչ որ գոյություն ունի, ինչի մասին հիմա մենք խոսում ենք, այդ դղյակները եւ այլն եւ այլն եւ այլն, դա ասում է հենց դրա մասին, դա ասում է նաեւ մեր այն բարքերի մասին, որ այսօր մենք ականատես ենք, ասենք իշխանավորների կողմից, չէ՞, իմիջալյոց, չգիտեմ ինչու մենք շատ քիչ ենք դրա մասին խոսում, բայց այդ բարքերով են դաստիարակում մեր երեխաները, այդ հազարներով, որ հարսանեկներ են կանում, չգիտեմ, թաղումներ են կանում, հազար մարդ ներկա է, ինչ իմաստ ունի, օրինակ կարող ես դու ինձ ասել, այնտեղ ինքան մի քանի կերակուրներ են դասավորում, որ կարելի մի քանի սահմանային գյուղ կերակրել, ասենք, չէ՞, ես մի բան հիշեցի, երբ որ ես գրիմում էի, մենք շատ էինք այսպիսի բաներ օգտագործում, ասենք հարսանեկին ասում էինք, ովքեր ուզում են նվերներ բերեն, թող այդ գումարները փոխանցեն այսինչ համարին, մենք եկեղեցի ենք կառուցում, կամ ասենք խաչքար պետք է դնենք, կամ ասենք պետք է այսինչ համայնքի անդամին օգնենք, Սպիրկում շատ տարածված է, այստեղ այսպիսի բան տեսել ես դու, լսել ես, որ այդպիսի բան արվի, եւ օրինակ մի բան է, որ դրա մասին չեն խոսում իշխանավորները, մյուս բանը, որ ես զարմացած եմ, հասարակությունը, հասարակությունը, մեր մտավորականները, նույնիսկ ասենք մեր թերթերը, չէ, ասենք այդ բարքերի մասին չեն խոսում։ Գեներալ Մանվելի հետ երկու նկատառում է կա, ես այսօր լսում եմ, որ մարդը ասում են իպաշտպանություն, որ այ քանի դա չի որոշվել դատարանը, եկապահի ղեկավարի տեղակալն էր ասում, պետք է հարգել անմեղության կանխավարձը, կարող ապացուցի, որ նա մեղավոր չի, կա այդպիսի վարկած, եկեք չշտապենք, ու դա ընդունված, ասենք դասական վարկած է, բայց ես կարծում եմ, երբ որ մենք այսօր խոսում ենք դրա մասին, իմ կարծիքով դա անընդհատ շեշտում են նրանք, որոնք որ կամ վախենում են բաց աչքերով նայել ճշմարտությանը, կամ իրենց համար, չգիտեմ, հետոյի համար, ասենք, տեղ են թողնում եւ այլն եւ այլն։ Ես օրինակ այդպիսի բարդություն չեմ տեսնում, ես նույնիսկ ասեմ, որ ինձ համար բարոյական կողմը ավելի մեծ նշանակություն ունի, քան թե այդ դատարանի որոշումը, որ հետո եկալ։ Մյուսը, որ նա Արցախի հերոս է, չի կարելի հերոսի հետ այդպես վարվել, Ադրբեջանում կուրախանան, դա մեր միֆերից, դա միֆա, միֆը ես ասեմ ինչ եմ նկատի ունեմ, այս Պետրոս 10 եւ ավելի տարիներ, 20 տարի կարծեմ, երբ որ ընդդիմությունը մի ինչ որ բան էր ասում կամ հավաքույթ էր կազմակերպում, իշխանությունները միշտ ասում էին, որ ամոթ է, այդպիսի բան մի արեք, թշնամիները կուրախանա, նախ, երկրորդը, կարող է հանկարծ Ադրբեջանը հարձակվի եւ այլն եւ այլն, դա ես այսպես անմտություն է այդպես մտածել, գիտեք, ես մի հատով ասել եմ, որ ես ոչ Հայաստանում, ոչ Արցախում չգիտեմ մի մարդու, մի անձի, որի հանելուց հետո մեր պաշտպանողությունը կարող է թուլանալ, Ադրբեջանը այդ տեսնելով կարող է հարձակվել, Ադրբեջանը կարող է հարձակվել, եթե մենք այստեղ ունենանք զինված բախումներ, քաղաքացիական պատերազմ, բայց այս օրինակ, այս թավշը հեղափոխության ընթացքում, եթե Ադրբեջանը, ասենք, մտածեր հարձակվելու, լավագույն առիթներ, հա, ավելի ուժեղ պատասխան կստանար մեր ժողովրդի կողմից, որովհետև ժողովուրդը համախմբված էր, վերցրենք ապրիլյան օրերը, տեսակ թե ինչ եղավ, ով էլ լիներ այդ ժամանակ երկրի ղեկավար, իշխանության մեկը, մեր ժողովուրդը մեկ մարդու նման ոտքի էին կանգնելու, եւ ես դա չեմ ընդունում, միանշանակ չեմ ընդունում, եւ դա քող է հանդիսացել շատ հանցագործությունների, իշխանությունը պահելու, վերարտադրելու եւ այլ եւ այլ, այս անօրեն այդպիսի գործողություն, այսինքն դրա գաղափարական հիմքն է եղել, պետք է հրաժարվել այդ գաղափարից, հիմա էլ նույնիսկ
մենք մեկ տեսնում ենք, ասենք հեռուստատեսությունից տեղաշարժեր կան, ուտակումներ կան, բայց մենք համապատասխան մարմիններ ունենք դրա համար, ժողովրդին ինչի համար ենք մենք դրանով վախեցնում, հեղափոխություն չանեն, կամ մանուելին չբռնեն, կամ չգիտեմ ինչու, դե իներսիայով այդ բաները գնում են։ Դե տեսեք, մի կուտակում եղավ եւ հերոսի մասին։ Հերոսն էլ ենք մենք մի միֆ ենք սարքում եւ չենք ուզում այդ միֆը, որ իր պատվանդանից ընկնի, դնում ենք այդ պատվանդանի վրա եւ սկսում ենք աղոթել։ Ինչ էլ այդ միֆը կարող է մեր վրա վերևից թքի, չգիտեմ ինչ անի, չէ՞, բայց մենք էլի աղոթում ենք, երկրպագում ենք այդ միֆին։ Ես չեմ համարում, որ այդպիսի մարդկանց, այդ կարգի մարդկանց մենք կարող ենք հերոս անվանել։ Գիտեք, եթե նա լավ կազմվել է եւ հետո ժողովրդին թալանել, նա իհարկե հերոս չի։ Ինչպես կարելի է այդ մարդուն հերոս անվանել։ Հերոսը նա է, որին մենք պետք է կանչենք, ասենք, դպրոց, որպեսզի մեր երեխաների հետ հանդիպում ունենա եւ օրինակ ծալայի, թե ինչպես պետք է մեր երեխաները, ասենք, հայրենասիրության դասեր առնեն եւ այլն եւ այլն։ Կարելի ասենք այդ մարդկանց հրավիրել եւ որպեսզի մեր երեխաները օրինակ վերցնեն այդ մարդկանցից։ Կներեք, հենց այդպես էլ անում ենք։ Երկրապահում գեներալ Մամուլը սերունդներ էր կրթում։ Դրա համար պետությունից փող էր ստանում։ Համաձայն։ Ես մի առաջարկել կարող եմ ասել, ես այսօր եմ այդ մասին մտածել, էլի կտրուկ առաջարկել, ինչպես որ դատավորների մասին էի ասում։ Ես կարծում եմ, որ երկրապահ միությունը իր դարը ապրել է։ Ես օրինակ չեմ տեսնում, այնտեղ շատ հարգված մարդիկ կան, բայց թե ինչ էին անում դրանք այս տարիներին, մենք այս բոլորը տեսել ենք։ Գուցե ես ավելի շատ եմ ինֆորմացված, բայց կարծում եմ ժողովուրդն էլ է դա տեսել։ Ես չեմ գտնում, որ երկրապահը հայրենասիրական, այսպես ասած, դաստիարակության մի ինչ-որ, ասենք, հասարակական կազմակերպություններ, որը այսօր շատ անհրաժեշտ է։ Կներեք, ես այսօր լսում եմ երկրապահի այդ, որ ասում եմ, Մանուել Գրիգորյանի տեղակալին, նա ասում է, որ երկրապահը դա Վազգեն Սարգսյանի ժառանգությունն է, դա մեր ֆիդայական շարժումն է, մեր հաղթանակն է, Ադրբեջանի նկատմամբ եւ փակել նշանակում է այս ամեն ինչը կորցնել։ Գիտեք, նույն բանը ես հիշում եմ Արցախում էր արվում, բայց մենք Արցախում ասացինք, լավ, ասենք կան երկրապահներ։ Իսկ ովքեր են ոչ երկրապահները։ Ղարաբաղում բոլորը մասնակցել են կդրին, չէ՞։ Ինչու՞ համար ենք մենք տարանջատում ժողովրդին։ Լավ, եթե երկրապահ միությունը չլինի, չլներ, նորից հիշենք ապրիլյան դեպքերը, միթե մեր ժողովուրդը չէին հասնելու առաջին գիծ։ Հասնեին ավտոմեքենաներն ու ուտելիքն էլ հետը։ Դա էլ հետը։ Այսինքն ավելի լավ կլներ, քան թե երկրապահի հետ միասին, չէ՞։ Այսքան սպառվել է երկրապահը։ Ես կարծում եմ, սա քննարկման, լուրջ քննարկման թեմա է, ոչ թե քննարկելու անենք թե չանենք, այլ պետք է քննարկեն այնտեղ կան լուրջ մարդիկ, որոնք որ կարող են գնալ այդ քայլին եւ իգնալու լուծարվի այդ կազմակերպությունը։ Նու մի բան ակնհայտ է, պարոն Դանիելյան, որ այլևս այննա քաղաքական կշիռ չի ունենա եւ ինչպես առաջ խառնվում է տարբեր քաղաքական գործընթացների մեջ իրականում։ Յուրաքանչյուր հասարակական կազմակերպություն, որ օգտագործվել է ընտրությունների ժամանակ քաղաքական հարցերին լուծում տալու համար, նրանք արդեն վարկաբեկել են Պետրոս։ Նայեք, ժողովուրդը այս կամ այն դպրոցում դպրոցի ղեկավարին է պահանջում, որպեսզի հրաժարական տան եւ այլն եւ այլն։ Որդերից այդ ամեն ինչը գալիս։ Այդ ամեն ինչը գալիս է այդ ճնշումներից, որը որ սկսվել է վերևից եւ ասել մինչեւ վերջին գյուղի դպրոց, մանկապարտեզ եւ այլն եւ այլն։ Ինչ կատարվեց Արցախում, պարոն Դանելյան։ Հայաստանի համակարգի մասին մենք նոր խոսացինք։ Մենք միշտ ասում ենք, մեզ եւ ասում են, որ Արցախում ուրիշ է։ Իրականում Արցախում ուրիշ է, թե ընդ էլ Հայաստանի շարունակությունն է։ Այն ինչ մենք ունենք՝ կոռուպցիա, բարքեր, բիզնես, բան, փող իշխանություն, փող համակարգներ, հա։ Արցախում նույնպես է, այդպես է, թե ոչ։ Գիտես, Պետրոս, ընդեղ էլ գնացին իշխանությունը երկարացնելու, սահմանադրություն, այսինքն անում են ինչ որ մենք մեծ իմաստով։ Այդ իմաստով կարող եմ ասել, որ ինչ որ կատարվում էր Արցախում, այստեղի շարունակություններ։ Որոշ բաներ ավելի շատ էին, քան թե այստեղ,
Ավելի շատ ու ավելի շատ որոշ բաներ, որոշ բաներ ավելի քիչ։ Ինչ մնում է այդ համանդրական փոփոխությունները, ես իմ կարծիքն ասեմ, Ղարաբաղում դա ավելի վատ կատարվեց, քան թե Հայաստանում, մի քանի պատճաններով։ Նախ Հայաստանը անկախ ճանաչված պետություն է։ Ես դեմ եմ եղել այդ համանդրական փոփոխություններին, դուք գիտեք, ես Ղրիմում երկար տարիներ Ղրիմի համանդրական հանձնաժողովի նախագահն եմ եղել, ի պաշտոն է, եւ այն ժամանակ մենք նոր էինք ստեղծում համանդրությունը եւ գրեթե բոլոր առաջավոր երկրների համանդրությունը ուսումնասիրել եմ ես ինքս։ Եվ կարող եմ ասել, այն ինչ որ կատարվեց Հայաստանում, դա պետության հիմքերի խարխլում էր միանշանակ։ Այն ինչ որ հիմա ունենք, սա համանդրություն չի, սա ավելի շատ մոտ է, եթե այսպես ասեմ, ռազմական կանոնադրության, военный устав։ Մերոնք ավելի շատ ասում են սուպեր վարչապետական, չէ՞։ Ոչ մի հակակշիռ այնտեղ չկա մեր համանդրության մեջ։ Ավելի վատն է սա, քան թե նախորդը։ Ինչու Արցախին ավելի վատը։ Ինչու Արցախին ավելի վատը։ Որովհետև այս վատ լինելով հանդերձ, որպես ճանաչված պետություն, Հայաստանը կարող է իրեն թույլ տալ այսպիսի շվալություն, այսպես ասենք, ճակետներով։ Ղարաբաղը դրա իրավունքը չուներ։ Ղարաբաղը միշտ ասում էր, որ Ադրբեջանում բռնապետություն է, մենք դեմոկրատական երկիր ենք, ժողովրդավար, ասենք, նախորդ նախագահ ժամկետ ավարտվեց եւ մենք միասին թողեցինք եւ դուրս եկանք։ Հիմա բոլորը տեսան, որ եթե Հայաստանին մի քիչ ինչ որ իրավական լուծումներ տվեցին, Ղարաբաղում նույնիսկ դրա մասին չմտածեցին։ Որոշեցին, որ 28 հոգով պետք է ընտրեն մի նախագահ, որը որ պետք է բանակցություններ վարի Ադրբեջանի հետ, եւ դրա համար Ադրբեջանի թերթերը գրում էին, որ ում հետ մենք պետք է բանակցություններ վարենք։ Մի մարդու, որ ընտրվել է 28 հոգու կողմից, ընդհանրապես բոլոր ճանաչված պետություններում եւ այն պետություններում, որոնք որ պայքար են մղել, ազգային ազատագրական պայքար են մղել, այնտեղ եղել են լիդերներ։ Լիդերներ, որոնք որ կամ այդ պայքարի ընթացքում են դուրս եկել եւ դարձել որպես լիդեր, կամ համաժողովրդական, ասենք, ընտրությունների միջոցով, ինչպես որ դարվում է բոլոր ժողովրդավարական երկրներում։ Մենք ունեցանք 3 ընտրություն նախագահի Արցախում, չէ՞, Ռոբերտ Քոչարյան, Արկադի Ղուկասյան 2 անգամ, Քոչարյան 1 անգամ եւ 2 անգամ Բակո Սահակյան։ Երրորդը նույնպես Բակո Սահակյան, բայց արդեն ազգային ժողովի կողմից։ Սա արվեց միանշանակ, սա իմ կարծիքն է եւ սրան դեմ եմ եղել եւ միշտ եմ ասել, սա արվեց նրա համար, որպեսզի գործող իշխանությունները վերարտադրվեն։ Եվ հիմա, երբ Բակո Սահակյանը հայտարարություն արեց, որ 20 թվին ինքը չի առաջադրվելու, ես դա միանշանակորեն ողջունեցի։ Ես ասացի, որ սա շանս է նորից վերադառնալու նորմալ ժողովրդավարական ճանապարհի։ Պարոն Արալյան, 90-ականներին, երբ որ մենք պատերազմ եղավ եւ մտանք դրա մեջ, այդ պատերազմի սարսափելի բարքերը եկան նաեւ Երևան, հա, հաղթանակած գեներալներ, չգիտեմ, դաշտային հրամանատարներ, ադիոզ մարդիկ հայկան, եւ այդ բարքերը մտավ մեր կյանք, քաղաքականություն եւ այլն, այդ ադիոզ դեմքերի պակաս չկար եւ Ղարաբաղում եստեղ կարելի ասել, որ այդ պատմական փուլից, դա պատմական փուլ է, պատերազմից հետո բոլոր երկրները ապրում են, դա ավարտվեց մեր երկրում, կամ գնում է այդ փուլի ավարտը։ Պետրոս, ուրեմն եթե խոսքը գնում է Ղարաբաղի մասին, Արցախում մենք այդ պատերազմական սինդրոմը մենք դա հաղթահարել ենք 2000 թվականին։ 2000 թվականին։ Այո։ Որովհետև այնտեղ 99 թվականին, միջև 99 թվականը, նույն էջ միածինն էր։ Կար մի հատ Մանուել, որի անունը Սամվել Բաբայան էր։ Եվ ամեն ինչ այնտեղ կատարվում էր այդ մարդու հսկողության ներքո։ Ամեն ինչ, ալևտուր, բիզնես, քաղաքական գործընթացներ եւ այլ եւ այլ եւ այլ։
հետո հանցագործություն, ասենք մահապորձ գործող նախագահի նկատմամբ վիրավորել նախագահին, հետո հաշմանդամ դարձան նրա թիկնապահը, վարորդը, ծանր վիրավորանքների հաշվին, բայց դրանից հետո, եթե դուք հիշում եք, դու գուցե երիտասարդ ես, բայց ես կարծում եմ, որ գոնե, ասենք, այն մարդ, գոնե Ղարաբաղում, Արցախում այդ բոլորը լավ են հիշում, որ 2000 թվականին, երբ որ մենք ավարտեցինք այդ ամեն ինչը, ես որպես վարչապետ, ես ասում եմ ամենայն անձնությամբ, եւ դա կարող են արցախցիները հիշում են այդ բոլորը, ես չգիտեի, թե Արցախ ով ինչ մտերք է բերում վաճառում։ Պարոն Դարյան, բայց եթե այտենց գնանք միֆերով ձերմացիներին ասում, ասում էին ղրիմում էս, այն, այլն, որովհետև իրենք ղրիմում չէին, բայց ես 20 տարի էստեղ եմ, ձերածքի արջև, չէ՞։ Դե հիմա դուք մի օրինակ բերեք, կամ ես կխնդրեի մեր, ասենք, հեռուստադիտողներին, եթե ինչ որ մեկը գոնե մի օրինակ ունի իմ, ասենք, բարոյական նկարագրի կամ իշխանության ժամանակ եղած անձը, չի հարցը էպոխան է, բայց ասելը եւ դատը դրանք ուրիշ բան է։ Օրինակ հիմա էլ էին ասում Արցախում ԱԱՑ ղեկավարի պետի տեղակալը ուներ էս, բայց դա ասում է ներքին գործերի ոստիկանության այդ նախարարը, որ հրաժարականացվեց եղբայրը, էս մարզի տերներ են, այո, մարզի տերներ է, ամեն ինչը, բայց նայեք, որ նրանց դեմ ժողովուրդը ընդվզեց, ճիշտ է, ընդվզեց, այո, իսկ մեր դեմ դու հիշում ես, որ ժողովուրդը ընդվզեր, մենք քննադատում էին, ասենք, ինչ-որ տնտեսական հարցերով, չնայած եթե ավեմատենք, ես կարող եմ հիմա ասել, որ մենք իշխանությունը փոխանցել ենք շատ մեծ պրոֆիցիտով, այսօր մենք Ղարաբաղում ունենք իշխանություն շատ մեծ ներքին պարտքերով։ Էդ էպոխան ավարտվեց։ Ես ղրիմի մասին երկու խոսք ասեմ։ Ղրիմում մենք եկել ենք իշխանության, հաղթել ենք կոմունիստներին, 10 տարի ես եղել եմ ղրիմի կամ երկրորդ կամ երրորդ բարձրագույն պաշտոնը դարձա։ Ղրիմից հետո իհարկե մենք ունենք շատ խորը կազմակերպված ընդդիմություն իդեմս կոմունիստների, ինչ ասես, որ չէին գրում, բայց երբ որ իմ մասին էստեղ սկսեցին գրել, ես ասացի, որ դիմեք իրավապահ մարմիններին եւ թող նրանք պատասխան տան, եւ մենք ստացանք այդ պատասխանը Ուկրաինայի դեսպանատան միջոցով, ես պահում եմ այդ փաստաթղթերը։ Ինչպես է գնահատում տնտեսական վիճակը, քանի որ դուք եկա ժամանակ նայեք վարչապետ եք եղել, մենք հիմա տեսնում ենք, բռնում են սրան, այս քինչը փողերը տարել էր եւ այլն, բայց պետք է նաեւ տնտեսությունը զարգացնել, դուք տեսնում եք այդպիսի մեսիջներ, այդպիսի քայլեր, այդպիսի հեռանկար, մի բան է քանդել հինը, մի բան է նորի առաջարկ, այդ առաջարկը դուք տեսնում եք այսօր։ Նախ մի փոքր կարծիք, ասեմ, ընդհանրապես պետության հեռանկարների մասին, զարգացման հեռանկարների։ Իմ կարծիքով, եթե մենք, եթե իշխանությունները այսօր հայտարարել են, որ նրանք ժամանակավոր կառավարություն են եւ նրանց գլխավոր նպատակը ընտրությունն է, ազատ արդար թափածիկ, նրանք պետք է ամեն ինչ անեն, մի կողմ թողնելով երկրորդական հարցերը, ամեն ինչ անեն, որպեսզի կարողանան կազմակերպեն եւ զուգահեռաբար տանեն կոռուպցիայի դեմ պայքարը։ Այդ երկու հարցը ես կարևորում եմ եւ ավելի շատ, քան թե ասենք տնտեսական զարգացման, այո, որովհետև հիմա բացատրեմ, տնտեսական ծրագրերը հաստատել, լինել պատասխանատու այդ ծրագրերի համար 1-2 ամիսը բավական չէ, Պետրոս, նույնիսկ ես արդեն տեսնում եմ, որ ցավոք սրտի այդ հարցերին եթե սկսում են դիպչել, սխալներ են թույլ տալիս։ Կենսաթոշակայինի մասին ասում։ Եվ կենսաթոշակայինը, եւ հարկային օրենսդրության մեջ փոփոխությունները։ Այդ հարկային օրենսդրության մեջ փոփոխությունները արդեն երկրորդ անգամ են սխալանում։ Առաջին սխալը արեց Կարեն Կարապետյանը, երբ որ նա եկավ իշխանության, նույնիսկ եթե չեմ սխալվում, դա Հովիկ Աբրահամյանի ժամանակ սկսվեց, Կարեն Կարապետյանի ժամանակ ավարտեց։ Իրենք նախարարություններից մեկի անվան մեջ նույնիսկ ավելացին ներդրումներ անունը, հիշում եք, եւ միամիտ հետո ընդունեցին այդ օրենքը։
Ես հիշում եմ 90-ականներին ես մի պատվիրակություն էի ղեկավարում Չինաստան էին գնացել, դու եղել ես Շանհայում ինձ ասեցիր, այնտեղ Սվաբոդնա էկոնոմիկայա զոնա, դրա բացումն էր, և իմ կողքս անգլիացի էր նստած, նիստի ժամանակ, և մենք էսպես խոսեցինք, ծանոթացանք. Հետո այնպես ստացվեց շատ պատահական, որ ընդրիքին նույնպես այդ մարդը մեր սեղանի վրա էր, մեր սեղանին էր, և ես իրեն ասեցի, լավ, դուք անգլիացիներ է այս կոմունիստական երկրում, ինչպես եք ներդրումներ, 170 միլիոն դոլարի ֆունտ ստերլինգի ներդրումներ էին արել, ասեց, գիտես, այդ ներդրումները իմ հայրս է արել, ես հիմա շարունակում եմ, ես հորս նույն հարցը տվել եմ, և նա ինձ ասեց, որ մենք այնտեղ պետք է հանգիստ ներդրումներ անենք, որովհետև այնտեղ օրենքները շատ ստաբիլ են, ասեց, 20 տարի մենք այստեղ աշխատում ենք, մեկ անգամ օրենք չի փոխվել, լավ, դու նախարարության անունը դնում ես ներդրումների, և օրենք, որը գործել է ընդամենը 2 տարի, 2 տարի հետո դու փոխում ես ի վնաս ներդրողների, չէ, Շեմեյչիցներով, և ասում ես ներդրողներ, եկեք մեր երկիր ներդրում արեք, դա մեկ, երկրորդը, տեղի ներդրողները, որոնք, որ արդեն ներդրումներ արել են, ելնելով այդ օրենքի գործունեությունից, նրանք հաշվարկներ են արել, բանկային վարկեր են վերցրել, և այդ վարկերը հաշվարկել են այնպես, որ գործող օրենքի համաձայն իրենք կարողանում էին այդ վարկերը մարել, հիմա Շեմը իջեցնում են, այսինքն բեղը ծանրանում, և նա չի կարողանում այդ հարկերը մոծել, ինչ իմաստ կա դրա այդ օրենքի մեջ հիմա, երբ որ մենք գնում ենք, ասենք մենք հայտարարել ենք, գնում ենք ազատ ընտրությունների, գնում ենք ասենք կալուպցիայի դեմ պայքարի, երկիրը չի քանդվի, Պետրոս, եթե այդ օրենք մենք չընդունենք, նույնը ասեմ կենսաթոշակային համակարգի մասին, ես այն ժամանակ էլ էի դեմ, դե ես ճիշտ եմ ասում, խոսքը 115 միլիոնի Շեմը 58 սարքելու մասին, այո, դրա մասին է, կուտակային է, ընդհանրապես որպես համակարգ ես դեմ չեմ կուտակային, և ուրիշ ճանապարհել չեմ տեսնում, բայց այդպիսի հսկայական գումարներ դուրս բերել երկրից և այն էլ 40 տարով, ես դա համարում եմ անմտություն, ինչպես կարելի ասենք 40 տարով, ունք դու 40 տարով քո գումարները ինչ-որ մեկին կարող է, ասենք վստահել, բայց կարելի է, չէ, դա անել ասենք ոչ թե 40 տարով, այլ 10 տարով, յուրաքանչյուր 5-10 տարին նախ դրանց լսել, թե ընթացիկ վիճակը, և ընթացիկ վիճակը, և կապիտալիզացնել դա, հետո նորից շարունակել, ոչ թե թողել 40 տարի հետո կապիտալիզացնել. Երկրորդը, ես չեմ գտնում, որ մեր երկրում անհնար է գտնել գոնե մեկ խոշոր լայնամասշտաբ ծրագիր, որ 100%-ով կարող է երաշխավորել, որ այդ գումարները չեն մսխվի, և նորմալ իշխանության օրոք, և 40 տարի հետո, երբ որ մոտենան այդ աշխատողները, ասենք, այդ Շեմին, կարող են նորմալ ստանալ իրենց կուտակած, ասենք, գումարները. Դրա մասին ավելի շատ պետք է մտածել, մեր երկիրը այսօր ընդհանրապես զրկված է երկար փողերից, սա առաջին քայլն է, և որը որ թույլ կտա մեզ ունենալ մեծ քանակությամբ երկար փողեր, և այդ երկար փողերը մենք դնում ենք արտասահմանում ի պահ ենք տալիս, փոխանակ օգտագործելու սեփական, ասենք տնտեսական, չեմ ասի, որ շատ մանրանալ, բայց խոշոր մի քանի լայնածավալ լայնամասշտաբ ծրագրերի, ես օրինակ հիմա մեկ ծրագրի վրա այդպես աշխատում եմ, և կարծում եմ մի 10-15 օրից ես այդպիսի մի ծրագրի մասին պետք է ներկայացնեմ, այո։ Դուք շատ կարևորեցիք ազատ արդարի և թափանցիկ կտրությունները, տեսեք, կա հասարակության մեծ խանդավառություն, ոգևորություն, պահանջ, կա իշխանություն, որը նույնպես դա իր գլխավոր օրակարգն է, բայց մյուս կողմից ոչ մի տեղ չեն կորել են մարդիկ, ովքեր 10,000-ներ են վերցրել, իսկ դրանք հիշ չեն, մյուս կողմից կա հին բարքերի իներցիան, կա 30% աղքատություն, և այնպես էլ չի, որ իշխանությունը շատ ուժեղ է, որպեսզի դա այսպես կամքով իրականացնի, ո՞նց եք տեսնում, շանս ունենք մենք փոխելու և մեր կյանքի մեջ առաջին անգամ ազատ արդար թափանցիկ ընտրություն անելու։
Որը լրիվ շուրթական մեր հասարակական կառուցվածքը։ Ներողություն։ Բարքերը։ Ես Պետրոս դժվար հարց է տալիս։ Չի ուզենա ասենք ես սկսել հիմա դաս տալ մեր ժողովրդին, որ տեսակ դա ինչի է բերում եւ այն, որտեղ դրա մասին շատ է խոսվել։ Մենք անտա դրա մասին խոսել ենք, բայց նույնը կրկնվում է։ Կրկնվել է։ Չնայած դա չի նշանակում, որ մենք դրա մասին էլ չպետք է խոսենք։ Ես կարծում եմ, որ դրա մասին հիմա ավելի շատ պետք է խոսենք, նախ, բայց երբ որ մենք հիմա այս համակարգից նոր ենք դուրս գալիս, այս արատավոր համակարգից, այստեղ իշխանությունների կամքը, կարողությունը եւ պրոֆեսիոնալիզմը շատ մեծ նշանակություն պետք է ունենա։ Չի կարելի ասել, որ մենք գնես թավշյա հեղափոխություն արեցինք եւ հիմա ժողովուրդը կգնա այսպես ազատ արդար ընտրություններ կանի։ Ես համոզված եմ, որ դա տեղի չի ունենա, եթե պետությունը չդրսևորի շատ ուժեղ կամք եւ ոչ միայն կամք, այլ նաեւ կարողանա այդ կամքը իրացնել։ Շնորհակալություն, պարոն Դանդյան։ Սիրելի ստայտոներ, մենք զրուցում էինք օրախնդիր հարցերի շուրջ, քաղաքական խնդիրների շուրջ։ Մեր հյուրը Անուշ Ավան Դանելյանն էր, Արցախի նախկին վարչապետը, կհանդիպենք ստեսություն։